Արիվ, քանի որ վարչապետը ահաց է տնորենին ֆեյքերի վերաբերյալ հանձնարարական է տվել, այսօր շատ հարցեր առաջացան, թե ինչ կարողացա լինել և ինչ հետևանքներ կարող ունենալ։ Իրականում եկեք մի քանի կարևոր բան հասկանանք։ Առաջինը, Հայաստանում չկա նմանատիպ օրենսդրություն, այսինքն ֆեյք, ոչ ֆեյք չկա, ավելին ասեմ, մարդուն չի արգելվում անոնիմ լինել։ Եթե խոսենք ավելի մանիպուլյատիվ, այսպես կեղծարար խարոշչական տեղեկատվության մասին, նույնպես հստակ ինչ-որ օրենք չկա, որը արգելում է օրինակ մանիպուլացնել։ Շատ կարելի է դատի տալ, այսինքն այն մարդը, ում դեմ ինչ-որ մի այսպես մանիպուլատիվ նորություն է դուրս եկել, ինքը իր անունը դատի տալ և պահանջի, որպեսզի լրատվամիջոցը հերքում հրապարակի և նաև կարող է պահանջել ինչ-որ գումար, որպես բարոյական այսպես փոխհատություն։ Ինչ կարող է անել ԱԱՑ-ն լավ առումով, որովհետև ԱԱՑ-ն կարող է լիքը վատ բաներ անել, օրինակ մտնի խուզարկությամբ լրատվամիջոցներ, որպեսզի ստուգի իրանք ֆեյքեր ունեն թե չէ, կամ գումար ստանում են ինչ-որ մեկից թե ոչ, ինքը կարող է մտնի ինչ-որ բլոգերների տուն, որովհետև եկեք հասկանանք, որ մանիպուլյացիաները այսօր արվում են ոչ միայն լրատվամիջոցների միջոցով, այլ նաև մարդկանց, որովհետև այսօր մարդն էլ է հանդիսանում լրատվամիջոցի, եթե սոցիալական ցանցում հատկապես շատ հետևորդ ունի։ ԱԱՑ-ն կարող է սկսել գաղտնալսել, մանգալ մարդկանց հետևից և այն, վատ մասը թողենք, հուսանք գործընթացան չի ասնի։ Ինչ օրենքի և դեմոկրատական այսպես նորմերի սահմաններում կարող է անել ԱԱՑ-ը։ Առաջինը դա վերահսկել ֆինանսական հոսքերը, որովհետև իրականում Հայաստանում շատերը չգիտեն, բայց մենք արդեն երկար տարիներ ունենք շատ ազատական օրենսդրություն լրատվամիջոցների հետ կապված, այն է, որ մենք չունենք գրանցում, այսինքն եթե դու օրինակ Ռուսաստանում բացում ես լրատվական կայք, դու պետք է հատուկ լիցենզիա ստանաս։ Հայաստանում դա պետք է միայն, եթե դու պետք է ինչ-որ մի պետական մարմնում հավատարմագրվես, բայց լրատվամիջոցների մեծ մասին դա պետք էլ չի, նենց որ յուրաքանչյուրս կարող ենք մենք մեր հորողբոր տղու հետ բացել լրատվամիջոց և պետությունը ոչ մի պահանջ չունի, բացի մեկից, տարին մեկ պետք է հրապարակենք ֆինանսական հաշվետվություն, այսինքն պետք է ֆինանսապես թափանցիկ աշխատի լրատվամիջոցը։ Այս խնդիրը իհարկե Հայաստանում կա, եղել է ու կմնա, ու հասկանալի է, որ ինչ-որ լրատամիջոցներ, իրենց ղեկավարներ ստանում են գումարներ, որպեսզի զբաղվեն այս մանիպուլատիվ տեղեկատվական դաշտը աղտոտելով։ Հնարավոր է ԱԱՑ-ն սա սկսի վերահսկել, այո, բայց այստեղ կարելի է շատ չափեր անցնել, որովհետև եկեք համաձայնենք, որ այսօր լրատվական դաշտը բավականին տխուր վիճակում է գտնվում ֆինանսական տեսանկյունից և նույնիսկ նորմալ լրատվամիջոցները շատ դեպքերում ինչ-որ գումարներ կարող է ցույց չտան և այլն, լավ չի, բայց այս ամեն ինչի զոհը կարող են դառնալ նաև բոլոր լրատվամիջոցները, առավելևս որ դեռ նորմալ կարգավորված չի այս ֆինանսական դաշտը, լրատվամիջոցները միշտ եղել են ինչ-որ կռիշ են ունեցել, եսիմ ինչ են ունեցել, ինչ-որ պետությունն ա վերահսկել և այլն, հիմա պետք է ստեղծել իրավիճակ, երբ որ իրանք կարողանան գումար վաստակել ու հետևները ցանգնելը, կարող է ունենալ վատ հետևանքներ, իսկ կարողա չունենա, այսինքն եթե ԱԱՑ-ն չափավոր գործի և ինչ-որ թիրախավորված, դա կարող է ունենալ բավականին դրական հետևանքներ։ Մյուսը դա անմիջապես աշխատանքը սոցիալական ցանցերի հետ, եթե խոսքը գնում է ինչ-որ էքստրեմիստական նյութերի մասին, որովհետև Facebook-ը ուժային կառույցների հետ համագործակցում է, եթե ինչ-որ մի էջ ահաբեկչության ուրեմն կոչեր է անում և այլն, և քրեական գործ է հարուցվում,
Ապա սոցցանցը մեծ հավանականությամբ տրամադրում է տվյալներ ուժայիններին, իրավապահ մարմիններին, տրամաբանական է շատ։ Իհարկե իրանք ձգտում են դա անել շատ զգուշավոր, որպեսզի օրինակ ընդդիմադիր լրատվամիջոցների դեմ ճնշման միջոց չլինի, դրա համար կարող եք տեսնել Facebook օրինակ կես տարին մեկ հրապարակում է իր այդպես կոչված transparency report է կոչվում, այսինքն թափանցիկության, և նշում է, թե որ երկրից ինչքան դիմում է եղել իրավապահ մարմինների կողմից և քանիսներ բավարարվել, ասել, որ այսպես բավականին բոլորը չեն բավարարում, Հայաստանից էլ ինչ-որ դիմումներ միշտ եղել են, շատ չէ, բայց միշտ եղել են, ու հասկանալի է, ինչ-որ քրեական գործ է լինում և այլն և այլն, հետ ժամանակ ինչ-որ ֆեյքեր հետ կապ ունենա, հա, ինչ-որ մեկը մյուսին փող է գողացել կամ սպանության դեպք է և այլն, սա կարող է լինել, բայց կարծում եմ հետ ճիշտ չէ, որ ԱԱՑ-ն զբաղվի ամեն ինչով, ինձ թվում է ոստիկանությունը լրիվ հերիք է, բայց էլի եմ ասում, ոստիկանությունը կամ նույնիսկ ԱԱՑ-ն չի կարող դիմել Facebook-ին, ասի, որ այսինչ էջը սուտ բաներ է գնում, մանիպուլացնում է, ալաբուլա է, հեջ լավը չի, դամբուլի մեկն է և այլն, միայն լուրջ դեպքերում, այսինքն էքստրեմիզմ, ինչ-որ բռնության կոչեր և այն և այն, մենակ այս դեպքերում սոցիալական ցանցը կդրամադրի տվյալներ, հենց որ իրականում ԱԱՑ-ն մեծ բան չունի անելու եղած օրենսդրական դաշտով, իհարկե հնարավոր է դնել և փոփոխություններ անել օրենսդրության մեջ, այսօր շատ երկրներ գնում են այդ ուղղությամբ, բայց այդ ուղղությունը ասեմ ձեզ լավը չէ, որովհետև դեռ ոչ ոք չի հնարել լավ օրենք, որով կարելի է ֆեյքերին և քարոզչական աղբյուրներին ճնշել, իսկ նորմալ լրատվամիջոցներին հատկարակը ձեռք չտալ, սովորաբար հետևանքները լինում են վատը և այս ամեն ինչ ազդում է խոսքի ազատության վրա, դեռ որ նորմալ փորձ աշխարհում չկա ու չարժի, որ մենք էլ դնենք մեր վրա ինչ-որ գիտափորձեր անցկացնենք, ավելովան նահենք տեսնենք ոնց է աշխարհում գնում, դեռ որ լավ չի գնում, ու այսքանը տեսնենք, էլ ուր կգնա այս ամենը։